Դեռևս հունիսի 7-ին «Արմլուր» լրատվականը տեղեկացրել էր, որ առաջիկայում Էջմիածին համայնքի ղեկավարի առաջին տեղակալ Արսեն Պետրոսյանն ու համայնքի ղեկավարի մյուս տեղակալ Մհեր Մկրտչյանը հրաժարական կտան։ «Արմլուր» լրատվականի աղբյուրները փոխանցում են, որ քաղաքապետ դառնալու մեծ ցանկություն ու նպատակ է ունեցել քաղաքապետի առաջին տեղակալ Արսեն Պետրոսյանը։ Վերջինս վստահ է եղել, որ քաղաքապետ Դիանա Գասպարյանի հրաժարականից անմիջապես հետո ինքը ավագանու ընտրությունների միջոցով կդառնա քաղաքապետ, բայց Նիկոլ Փաշինյանն ակնհայտ ցույց է տվել, որ Էջմիածնում Պետրոսյանը բարձր հեղինակություն չունի ու պետք է գտնել մի ՔՊԱ-կանի, որը կկարողանա արտահերթ ընտրությունների միջոցով նոր քաղաքապետ ընտրվել։ Քաղաքապետարանի անձնակազմին վաղուց տեղեկացրել են, որ ՔՊԻ քաղաքապետի թեկնածուն Ազգային ժողովի «Քաղաքացիական պայմանագիր» խմբակցության նախկին պատգամավոր, Արմավիրի մարզպետ Արգիշտի Մեխակյանն է ու վերջինս արդեն տարբեր հանդիպում-քննարկումներ է ունենում աշխատակազմի հետ։ Հիշեցնենք, որ նախօրեին մենք տեղեկացրել էինք, որ «Արմլուր» լրատվականի տեղեկությունների համաձայն, հայրենի իշխանությունները պատրաստվում են Էջմիածնում արտահերթ ընտրություններ անցկացնել։ «Արմլուր» լրատվականի աղբյուրները փոխանցել էին, որ Նիկոլ Փաշինյանը քաղաքապետի թեկնածուի փնտրտուքի մեջ է ու կարծես թե արդեն գտել է։ Մեր աղբյուրները նշում են, որ Փաշինյանի սրտով հենց Արգիշտի Մեխակյանն է։ Վերջինիս արդեն Փաշինյանը տեղեկացրել է, որ պետք է հանդիպումների շարք սկսի, կարողանա էջմիածինցիներին համոզել ընտրել իրեն։